Emmanuel Macron a été élu président de la République, c'est donc un livre sur la France. Էմանուել Մակրոնը ընտրվեց Ֆրանսիայի Հանրապետության նախարար, ուստի սա գիրք է, որը Ֆրանսիայի մասին է։ Ce livre, mieux que tout autre, explique ce qui se passe actuellement en France. Այս գիրքը ավելի լավ քան ցանկացած այլ մի միջոց լավագույնս ներկայացնում է այն ամենը, այն բոլոր անցուդարձերը, որոնք այսօր տեղի են ունենում Ֆրանսիայում։ Car la France aussi connaît une révolution. Այսինքն որ Ֆրանսիան եւս ուրեմն ապրել է, առնչվել է հեղափոխությանը։ C'est un autre point commun entre nos deux pays. Սա մեր երկու երկրների միջև մեկ այլ ընդհանուր ուրեմն կետ։ La différence, c'est qu'en France, on a commencé par les élections. Միակ տարբերությամբ, որ Ֆրանսիայում այդ ամենը սկսվեց ընտրություններով։ Mais une vraie révolution s'est produite en France en 2017. Բայց իրական, իսկական հեղափոխություն Ֆրանսիայում տեղի ունեցավ 2017 թվականին։ La France a élu un président de 39 ans. Ֆրանսիան ընտրություն կատարեց ընտրելով 39-ամյա նախագահի։ Un président qui n'avait jamais eu d'autre mandat électif avant d'être élu président de la République. Մի ուրեմն տեխնացու մի նախագահ, որը մինչ այդ պահը ոչ մի լիազորությամբ օժտված չի եղել, մանդատ չի ունեցել։ Un président qui n'était pas connu du grand public au moment où son prédécesseur a été élu 5 ans plus tôt. Մի ուրեմն նախագահ, որի մասին երևի թե շատերը, եթե չասենք ոչ ոք չգիտեր, այն ժամանակ, երբ նա նախորդում էր 5 տարի առաջ ուրեմն գործող նախագահին։ Un président qui a commencé sa campagne sans parti politique. Մի նախագահ, որը մեկնարկեց իր ընտրարշավը առանց քաղաքական կուսակցության։ Un président qui a créé un mouvement baptisé En Marche. Ուրեմն տեխնացու, որը ուրեմն իր ընտրարշավի կարգախոս ընտրել էր առաջ։ Et qui a conduit à un renouvellement sans précédent de la classe politique française en 2011. Եվ որը 2011 թվականին ֆրանսիական քաղաքական ուրեմն դասի աննախադեպ մի փոփոխության սկզբնաղբյուրում հայտնվեց։ Puisque 75% des députés ont été remplacés. Ինչու, որովհետև падգամավորների 85%-ը փոխվեցին։ C'est une révolution qui a vu la classe politique se rajeunir, se féminiser. Ուրեմն ստացվեց այնպես, որ քաղաքական խավը ավելի երիտասարդացավ, ավելի մեծ թվով կանայք ներգրավված եղան այդ գործունեության մեջ։ Et comme vous le savez, en 2017, les Français étaient confrontés à un choix radical entre deux candidats très différents. Եվ գիտեք երևի թե 2017 թվականին Ֆրանսիան արճակատվել էր երկու բավականին կտրուկ իրարից տարբերվող տեխնացուների միջև ընտրություն կատարելու այդ երկընտրանքի առաջ։ Et dans une Europe actuellement traversée par une vague de populisme, la France a fait un choix radicalement différent. Իսկ այն ժամանակ, երբ Եվրոպան ուրեմն գտնվում էր պոպուլիզմի այդ ազդեցության տակ, Ֆրանսիան հանդես եկավ իսկապես շատ կտրուկ արմատապես տարբեր մնացածներից տարբերվող իր կայացրած որոշումով։ C'est peut-être notre manière à nous d'être originaux. Երևի թե դա մեզ առանձնահատուկ, մեզ յուրահատուկ ձևն է դրսևորման չնմանվելու մյուսներին։ Alors c'est très symbolique que ce livre sorte cette semaine. Շատ խորհրդանշական է, որ այս գիրքը հենց այս շաբաթ է ուրեմն ներկայացվելու դուրս գալիս, հրապարակվել։ Dans un contexte toujours très révolutionnaire en Arménie. Այդուհանդերձ շարունակ հենց Հայաստանում էլի հեղափոխական մի այսպիսի համատեքստում, mais aussi à la veille du sommet de la francophonie et donc de la visite du président Macron en Arménie. Բայց նաև համընկնում է ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի, ուրեմն միջոցառմանը ֆրանկոֆոնիայի գագաթնաժողով, որը ասելով նշանակում է նաև նախագահ Մակրոնի այց։ Une visite qui viendra, une fois de plus, montrer l'étroitesse des relations entre la France et l'Arménie. Այց, որը կգա եւս մեկ անգամ ապացուցելու երեք կարևոր այդ թեզերը,
որոնցով միավորված են, որոնք միավորում են Հայաստանը եւ Ֆրանսիան։ Une visite qui soulignera l'importance de la dimension mémorielle de notre relation, Այդ որը կգա եւս մեկ անգամ ընդգծելու մեր հարաբերությունները տողորող հիշողության ամուր արմատները, la densité des liens entre les deux peuples, et le président de la République viendra accompagné de personnalités qui incarnent la relation franco-arménienne. հայ-ֆրանսիական հարաբերությունների հագեցվածությունը, հարստությունը, սա ասելով ուզում եմ նշել, որ նախագահ Մակրոնը ուրեմն կգա Հայաստան այցելությամբ բավականին հայտնի կարկառուն դեմքերով, որոնք ներգրված են կամ ջատագովներն են հայ-ֆրանսիական Nous հարաբերությունների։ voulons que la relation entre la France et l'Arménie accompagne ces révolutions qui se déroulent dans nos deux pays. Եվ բնականաբար ցանկանալով, որ ուրեմն այս հեղափոխական միտումը ուղեկցի եւ ընթանա մեր երկու երկրներում։ Nous voulons y impliquer davantage d'acteurs, Մենք բնականաբար ցանկանում ենք, որ այս գործընթացներում ել ավելի շատ դերակատարներ ներգրավված լինեն, plus de jeunes, plus de femmes, plus de gens qui n'ont pas nécessairement de connexion avec l'Arménie. ուրեմն շատ ավելի մեծ թվով մարդիկ, շատ ավելի մեծ թվով երիտասարդներ, շատ ավելի մեծ թվով մարդիկ, ովքեր գուցե թե ավանդաբար կապեր չունեն։ Et la développer dans tous les domaines, évidemment, non seulement le domaine politique, mais également le domaine économique et éducatif et universitaire. Եվ բնականաբար բոլորը կարողանան միով բանիվ լծված լինել օժանդակելով ոչ միայն քաղաքական հարաբերությունները, այլ գիտամշակութային, կրթական ծրագրերի ուրեմն զարգացման գործընթացին։ Donc la visite du président Macron viendra illustrer ces différentes facettes de la relation arménienne. Այս ասելով ուրեմն երևի թե ասենք, որ նախագահ Մակրոնի այցը բնականաբար ողողված կլինի մեր այս հարաբերությունները տարբեր տեսանկյուններից առավել եւս տեսանելի ու հարուստ դարձնելու համար։ Donc avec ce livre, vous avez avant tout un livre sur la France, un livre sur la France contemporaine, Գիրքը բնականաբար ձեզ հնարավորություն կընձեռի կներկայացնի ձեզ Ֆրանսիան, մանավանդ այսօրվա ժամանակակից Ֆրանսիան։ une France qui veut rester un acteur majeur dans le monde actuel, Ֆրանսիա, որը ցանկանում է այսօր միջազգային համաշխարհային թատերաբեմում կարկառուն ակտիվ գործուն մասնակից որպես հանդես une գալ։ France qui veut être un moteur de la construction européenne, Ֆրանսիա, որը բնականաբար ցանկանում է Եվրոպայի շինարարության շարժիչ ուժը լինել, et une France qui veut se réformer pour s'adapter à la mondialisation. եւ Ֆրանսիա, որը ցանկանում է վերափոխվել, որպեսզի կարողանա հարմարվել գլոբալիզացման ընդհանուր այդ գործընթացին։ Donc c'est avant tout un livre sur la France, Ուրեմն նախ եւ առաջ սա գիրք է Ֆրանսիայի մասին, et qui vous permettra de mieux comprendre ce président qui vient nous rendre visite la semaine prochaine. որը հնարավորություն կընձեռի ձեզ բոլորիս լավագույնս ծանոթանալու մի նախագահի, որը եկող շաբաթ կայցելի Հայաստան։ Donc je remercie une nouvelle fois M. Artak Alexanian d'avoir pris l'initiative de faire traduire ce livre. Շնորհակալություն եւս մեկ անգամ պարոն Արտակ Ալեքսանյանին նախաձեռնության համար գիրքը ուրեմն թարգմանելու։ Je remercie le traducteur Artak Erikian ainsi que ceux qui l'ont aidé. Շնորհակալություն նաև Արտակ Հերիկյանին, նաև բոլոր նրանց, ովքեր օգնել են, օժանդակել են։ Et je souhaite une excellente lecture à tous les futurs lecteurs de ce livre. Եվ ցանկանում եմ գրքի ապագա ընթերցողներին հիանալի հաճելի ընթերցում։ Merci beaucoup. Merci encore. Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ առաջինը ես ուզում եմ ասել, որ Նյումեգը շարունակում է ոչ գեղարվեստական non-fiction գրքերի հրատարակությունը եւ ըստ էության սա առաջին անգամ է, որ նաեւ ֆրանսիական, եվրոպական քաղաքական բեսթսելերը հրատարակվում, գրքի բովանդակության մասին ավելի ուշ կխոսեն թարգմանիչը եւ նաեւ խմբագիրը, ես իմ հերթին ցանկանում եմ ուղղակի շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակցել են գրքի ստեղծմանը, այստեղ են մշակույթի նախարարության ներկայացուցիչները, ես շնորհակալ եմ նրանց, որովհետև Հայաստանի կառավարության օժանդակությամբ է գիրքը լույս տեսել, երկրորդը Ագբա Ագրիկոլ բանկին, բնականաբար ֆրանսիական բանկ է եւ չէր կարող մասնակցություն ունենալ այս գրքին։ Ես շնորհակալ եմ նաեւ տպարանին, շատ կարճ սեղմ, անհավանական սեղմ ժամկետներում գրքի տպագրությունը պատրաստելու համար, Ֆրանսիայի դեսպանությանը եւ անձամբ պարոն դեսպանին այս շնորհանդեսը կազմակերպելու համար եւ
առաջի հերթին նրանք, ովքեր որ հայաֆիկացրին Մակրոնի գիրքը հայերեն, առաջի հերթին Արտակ Երիքյանին, անհավանական սեղմ ժամկետում մեծ հաշվով ձախողելով ամառային արձակուրդը եւ նաեւ աշունը կարողացան գիրքը ստեղծել, որովհետեւ թիմը զբաղված էր եւ նաեւ Նյումեգի գլխավոր խմբագիր Գնել Նալբանդյանին, որովհետեւ անմիջական կապներով խմբագրել է գիրքը, եթե հավանել եք դիզայնը, ապա դիզայնի հեղինակը Էդիկ Պողոսյանն է, եկեք այստեղ է եւ մի փոքր էդիկի հետ արել ենք էքսպերիմենտ, սովորաբար էջանիշները առանձին են վաճառվում կամ առանձին են տրվում, մենք յուրաքանչյուր գրքի մեջ դրել ենք նաև էջանիշ, որպեսզի հարմար լինի ընթերցանությունը։ Այսօրվանից գիրքը հասանելի է գրեթե բոլոր գրախանութներում։ Ցանկացածը կարող է վերցնել, ձեռք բերել գիրքը եւ հիմա ավելի չերկարացնելով արդեն գրքի բովանդակության մասին, որը որ ընտրելիս չենք պատկերացնում, թե որքան adekvat եւ անհրաժեշտ կլինի նաեւ մեր իրականության համար, կխոսի առաջի հերթին թարգմանիչ Արտակ Երիքյան համեցեք Արտակ։ Շնորհակալություն մեծարգո պարոն դեսպան, հարգելի ընկերներ, թույլ տվեք ձեր թույլտվությամբ առաջարկել, որ 1 րոպե լռությամբ հարգենք Շարլ Ազնավուրի հիշատակը, իմ լավ բարեկամի մեծ Շարլի, ինչու որովհետև երբ այս գիրքը դեռ չէր տպվել, ես անհամբեր սպասում էի նրան, որպեսզի նրանից ընծայագրերով ստացած այդ բազմաթիվ գրքերի սկավառակներին փոխադարձեմ ինքնագրով սա նվիրեմ իրեն եւ ուրախանամ, հպարտանամ իր առաջ եւ կարծում եմ նա էլ շատ ուրախ կլիներ, որ մենք այսպիսի լավ գործ ենք նախաձեռնել։ Շնորհակալություն։ Իրականում մենք մեզ համարում ենք ֆրանկոֆոն աշխարհի մի մասնիկը, բայց կարծում եմ, որ մենք ֆրանկոֆոն աշխարհը չենք զգում իր ամբողջ խորությամբ։ Այս գիրքը նախ եւ առաջ մեզ բոլորիս օգնում է ավելի լավ հասկանալ ֆրանկոֆոն աշխարհի մայր պետության, Ֆրանսիայի ձգտումները, նպատակները, խնդիրները։ Սա գիրք չէ հրապարակում արվող հեղափոխության մասին, ուղեցույց չի, որքան էլ որ համընկնում է այսպես մեր այս հեղափոխական օրերին, սա գիրք է պետական ապարատը, քաղաքական համակարգը, քաղաքական համակարգը ներսից փոխելու, կարծրատիպերը ջարդելու մասին։ Ես մեծ հաճույքով եմ կարդացել այս գիրքը, թեև խոստովանեմ, որ երբեմն դժվար էր իրոք հասկանալ, թե նախագահ Մակրոնը ինչ նկատի ունի, որովհետև հաշվի առեք, որ սա գիրք է ուղղված նախ եւ առաջ ֆրանսիացի լսարանին, ֆրանսիական լսարանին, եւ ասում են, որ թարգմանիչները երբեմն համահեղինակ են դառնում կամ ոչ թե երբեմն, այլ ստիպված են համահեղինակ դառնալ գրողի հետ։ Այստեղ մենք մի քիչ համահեղինակ ենք դարձել, որպեսզի հայկական լսարանը, Հայաստանի ընթերցողը, հայ ընթերցողը կարողանա ավելի լավ հասկանալ։ Մի խոսքով ֆրանկոֆոնիայից առաջ այս գրքի լույս տեսնելը շատ կարևոր նախաձեռնություն է, ամենակարևորը սա մեզ թույլ է տալու, որպեսզի մենք ֆրանկոֆոնիայի այդ մեծ պատշգամբից նայենք աշխարհին ու ավելի լավ ճանաչենք Ֆրանսիան, որովհետև Ֆրանսիան որքան էլ մենք շատ սիրում ենք, Ֆրանսիան լավ չենք ճանաչում, սա մեզ օգնելու է ավելի լավ ճանաչել Ֆրանսիան, այնպես որ ընթերցեք այս գիրքը, ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել իմ լավ բարեկամներին, տիկին Ժակլին Մինասյանին եւ տիկին Հասմիկ Գրիգորյանին, խնդրում եմ ծափահարել, որովհետև առանց նրանց այդ ահռելի աջակցության, Բրյուսովի անվան համալսարանի դասախոսներ են, իմ դասախոսներն են, առանց նրանց ահռելի աջակցության, հավատացեք 3 շաբաթում այս գիրքը թարգմանելը անհնար կլիներ։ Շնորհակալություն նաև Նյումեգին նախաձեռնության համար, պարոն Գնել Նալբանդյանին, բոլոր նրանց, ովքեր որ աջակցել են այս գրքի լույս տեսնելուն, այնպես որ անպայման կարդացեք, չտանեք դնեք դարակում։ Շնորհակալություն։ Երբ Գնել Նալբանդյանը գիրքը խմբագրում էր, յուրաքանչյուր գլխից հետո ասում էր գրողը տանի պետք է տալ, որ կարդան այս գիրքը մեր քաղաքական գործիչները։
Ինչ նկատի նա հիմա կասի, ինչ նկատի ուներ նա հիմա կասի։ Նյումեգի խմբագիր Գնեն Նալբանդյան։ Շնորհակալ եմ մեծարգո պարոն դեսպան, տիկնակ եւ պարոննայք գործընկերներ։ Շնորհավորում եմ գրքի նորամուտը հայկական գրական աշխարհ։ Մի քանի խոսք հեղինակի մասին։ Գրքի հեղինակը իր տեքստը կազմել է նկատի ունենալով ոչ թե իշխանության պալատական միջանցքներում շրջող մարդկանց եւ պաշտոնյաներին, այլ հասարակ մարդկանց, ֆրանսիացիներին։ Ընդ որում տեքստը, լեզուն, եթե մենք ուշադրություն դարձնենք, կտեսնենք, որ պարզ է հասարակ, որպեսզի ֆրանսիական քաղաքակրթական համակարգի յուրաքանչյուր անդամ տարբեր էթնիկ պատկանելությամբ նույնիսկ կարողանան հասկանալ եւ ընկալել բարդագույն բաները, բարդագույն քաղաքական, տնտեսական, սոցիալական երևույթները պարզագույն լեզվով, պարզ, բայց ոչ պարզունակ։ Եվ ահա ուրեմն մենք եկանք հասանք թարգմանական որակին։ Հայերեն թարգմանության տարբերակը նույնպես հուսով եմ։ Ամեն դեպքում մենք ձգտել ենք, որ լինի նույնքան պարզ, հասարակ, ընկալելի, որպեսզի բարդ խնդիրները կարդան եւ հասկանան պարզ մարդիկ, ինչպես որ գրքի հեղինակն էր ենթադրում։ Այո, ես իսկապես համոզված եմ, որ այս գիրքը պետք է կարդան եւ Հայաստանի իշխանավորները։ Եվ առավել եւս նրանք, ովքեր ընտրում են այդ իշխանավորներին։ Այնպես որ ես կարծում եմ, որ ֆրանսիական քաղաքագիտական, մշակութաբանական, քաղաքական միտքը պետք է որ այսուհետև թարգմանաբար ավելի հաճախ ներկայացվի հայ լսարանին։ Շնորհակալ եմ։ Անակնկալ էր ինձ այստեղ հրավիրելը։ Առաջին հերթին ես շնորհակալ եմ Նյումեգի թիմին, Արտակ Ալեքսանյանին, որ վստահեց ինձ։ Հաջորդը մշակույթի նախարարության օժանդակության համար եմ շնորհակալություն հայտնում եւ Ֆրանսիայի դեսպանատանը, որ այնուամենայնիվ վստահեց Նյումեգի թիմին, գեղարվեստական բաժնի մասով էլ փորձել ենք հնարավորինս անել բարձրորակ մակարդակով, որը կարծում ենք, որ նոր շունչ կբերի արդեն հայաստանյան գրքի դաշտին։ Շնորհակալություն։